հարց համար 34-ը Տուրով Արմենիա միջազգային բազմօրյա հեծանվաերթ մրցաշարի մասին հարցը զեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյան։ Համեցեք տիկին Անդրեասյան։ Շնորհակալ եմ մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, սպորտը ինչպես կառավարության նախորդ ծրագրի առաջնահերթություններից էր, այնպես էլ պատշաճ ուշադրություն է ստացել նաև կառավարության նոր ծրագրի շրջանակներում եւ մասնավորապես մեր կառավարության քաղաքականության առաջնահերթությունն է հաստատել Հայաստանի դիրքը միջազգային սպորտային քարտեզի վրա, հյուրընկալելով եւ Հայաստանում անցկացնելով միջազգային մրցաշարեր եւ առաջնություններ տարբեր մարզաձևերից։ Պետք է ասել, որ արդեն իսկ մենք նախորդող տարիներին բավական փորձ ենք այս իմաստով կուտակել եւ առաջիկայում էլ ունենք արդեն իսկ ստանձնած հանձնառություններ, որոնք վկայում են, որ այս ուղղությամբ աշխատանքը հաջողությամբ գնում է եւ տարբեր միջազգային ֆեդերացիաների հետ մեր համագործակցության արդյունքում, օրինակ հաջորդ տարի միայն մենք կանցկացնենք Եվրոպայի սպորտային մարմնամարզության առաջնությունը, ֆրանկոֆոնիայի 10-րդ մարզամշակութային միջազգային խաղերը, աշխարհի ծանրամարտի առաջնությունը եւ այս ցանկը լրացվում է նորանոր առաջնություններով, բայց պետք է ասել, որ այդ իմաստով այս մրցաշարերի մեջ առանձնանում է միջազգային բազմօրյա հեծանվաերթի անցկացումը, որը բացի յուրահատուկ եւ դիտարժան մրցաշար լինելուց նաեւ հնարավորություն է տալիս բացահայտել տվյալ երկիրը եւ հարյուրավոր կիլոմետրեր անցնող հեծանվորդների հետ միասին նաեւ երկրի տարբեր բնակավայրերն ու միջավայրերը դարձնել տեսանելի։ Ըստ այդմ տարբեր հետազոտությունները վկայում են, որ միջազգային բազմօրյա հեծանվաերթերը հսկայական դրական ազդեցություն են թողնում երկրի միջազգային տեսանելիության եւ ճանաչելիության վրա։ Դրանք գործում են որպես ինքնին հզոր գովազդային արշավներ, որոնք աշխարհին են ներկայացնում տվյալ երկրի բնությունը, մշակույթը, զբոսաշրջային հնարավորությունները եւ այնպիսի մրցաշարեր, ինչպես Tour de France-ն է կամ Giro d'Italia-ն, հեռարձակվում են աշխարհի ավելի քան 190 երկրներում։ Եվ երկիրն այսպիսով ստանում է գովազդային այնպիսի ժամանակ, որի համար պետք էր ահռելի գումարներ տալ առանց ուղղակի գովազդային վճարների, սրան գումարվում է ամեն տարի երկիր այցելող զբոսաշրջիկների թվի աճը, որը նաև պայմանավորված է այն հանգամանքով, որ երկրի մասին տեղեկատվությունը դառնում է ավելի տեսանելի եւ ավելի հասանելի, եւ նաև իհարկե պետք է ասել, որ առանձին ուշադրություն է գրավում երկիրը սիրողական հեծանվորդների պարագայում, որոնք տվյալ երկիր են սկսում այցելել, անձամբ այցելելու այդ լեռնային բարդ ճանապարհները, որոնք որ մրցաշարի շրջանակներում պլանավորված են։ Իհարկե, այստեղ մենք խոսում ենք նաև երկրպագուների այցելությունների մասին, տնտեսական լրացուցիչ ազդեցություններով եւ բոլորովին ավելորդ չէ նշել, որ նման բարդ մրցաշարերի անցկացումը վկայում է, որ երկիրն ունի անվտանգ, կայուն եւ զարգացած ենթակառուցվածքներ, այդ թվում ճանապարհային ենթակառուցվածքներ։ Սա նշանակում է, որ այսպիսի մրցաշարի անցկացումը իսկապես ռազմավարական նշանակություն ունի, դա մեր երկրի համար ամբողջությամբ նոր փորձառություն է եւ շատ կարեւոր է, որ մեր երկիրը նման կարողություն ձևավորի այդ հնարավորությունները հետագայում ամբողջությամբ իրացնելու եւ զարգացնելու համար։ Այս ուղղությամբ մենք աշխատանքը սկսել ենք դեռևս 2 տարի առաջ բանակցություններ իրականացնելով հայտնի մրցաշարեր կազմակերպող միջազգային խորհրդատվական ընկերության հետ եւ այդ բանակցությունների եւ ներդրված ջանքերի արդյունքում հեծանվորդների միջազգային միությունը նախորդ տարի 26-ի իր օրացույցում հաստատեց Tour of Armenia-ն որպես Հայաստանում անցկացվելիք բազմօրյա հեծանվաերթի առաջին միջազգային մրցաշար։ Մրցաշարը անցկացվելու է սեպտեմբերի 10-ից 13-ը, 4-օրյա տևողություն ունի, կմեկնարկի սեպտեմբերի 10-ին Գավառ Մեծ Մասրիկ ճանապարհով 135 կիլոմետր երկարությամբ, երկրորդ օրը Կիրանց Ստեփանավան հատվածն է 177 կիլոմետր երկարությամբ, երրորդ օրը Մարտունի Դիլիջան Պարզ լճում հանգրվանելով հատվածն է 162 կիլոմետր երկարությամբ եւ չորրորդ օրը կանցկացվի ամբողջությամբ Երևանում սեպտեմբերի 13-ին 113 կիլոմետր ընդհանուր երկարությամբ, որտեղ 10 անգամ հեծանվորդները կանցնեն 11.3 կիլոմետրանոց հատվածներ, սա հնարավորություն կտա նաև հանդիսատեսին հավաքվել եւ հետևել հեծանվաերթին։ Պետք է ասեմ, որ նախատեսում ենք, որ մրցաշարին կմասնակցեն տարբեր երկրների 18-ից 20 թիմեր, արդեն իսկ պարզ է, որ աշխարհագրությունը շատ բազմազան է՝ Ճապոնիա, Իտալիա, Ղազախստան, Մեծ Բրիտանիա, Թայլանդ, Լեհաստան, Պորտուգալիա, Չեխիա, Գերմանիա, տարբեր երկրներից տարբեր թիմեր
թիմերի մասնակցություն ունենք, իհարկե մրցաշարին կմասնակցի նաև Հայաստանի հավաքականը։ Պետք է ասեմ, որ մրցաշարը կազմակերպելու համար ձևավորվել է միջգերատեսչական հանձնաժողով, որը մեծածավալ նախապատրաստական աշխատանք է իրականացրել։ Առաջին անգամ կազմակերպվող նման մրցաշարը պատշաճ իրականացնելու համար պետք է ասեմ, որ մենք արդեն իսկ ունենք թե հաստատված, թե ընթացող բանակցություններ, որ Tour of Armenian բացի մեր հանրային հարթակներից հեռարձակվի նաև միջազգային հեղինակավոր հարթակներով, հաջորդ շաբաթ արդեն կհայտարարենք նաև այդ միջազգային հարթակների ցանկը, եւ պետք է կարևորագույն մի հանգամանք էլ նշեմ, որ մրցաշարն անցկացվում է պետություն մասնավոր համագործակցությամբ եւ միջոցառման կազմակերպման համար անհրաժեշտ միջոցների մի մասը իրականացվել է մասնավորի ներգրավման, մասնավորապես Զանգեզուրի բենզամոլիբդենային ընկերության աջակցությամբ, նախատեսվում է նաև այլ հովանավորների ներգրավվածություն եւ այս որոշման նախագծով էլ նաև պետական բյուջեից են հատկացվում միջոցներ այս կարևորագույն միջոցառման իրականացման համար 884 միլիոն դրամի չափով, որն էլ առաջարկում եմ հաստատել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ Տիկին Անդրեասյան, հարգելի գործընկերներ, ինչու ենք մենք այս ամեն ինչը անում։ Առաջինը Հայաստանում պրոֆեսիոնալ սպորտը զարգացնելու տրամաբանությամբ, որովհետև ուրիշ բան է ունենալ ֆեդերացիա, լավ ֆեդերացիա կամ աշխատել, ֆինանսավորել, ուրիշ բան է ունենալ ինչ-որ ենթակառուցվածք, ուրիշ բան է ունենալ կյանք, ասենք կյանք, սպորտային կյանք, որովհետև մենք երբեմն այդ ուշադրությունից բաց ենք թողում, որ կարելի է ինչ-որ ման ունենալ, ինչ-որ գործիք ունենալ, ինչ-որ հարթակ ունենալ, ինչ-որ կազմակերպություն ունենալ, բայց կյանք չունենալ։ Եվ կյանքի բացակայությամբ հնարավոր չի զարգացնել սպորտը։ Ես ճիշտն ասած, այս վերջերս կարդում եմ, լուրերով հետևում եմ, որ Հայաստանի հրաձգության հավաքականը մեդալ վերցրեց, մի հատ էլ մեդալ վերցրեց, մի հատ էլ մեդալ վերցրեց, մի հատ էլ մեդալ վերցրեց։ Ասում եմ, այս ի՞նչ է կատարվում։ Հետո նախարարին ասում եմ, լավ, ունեք բացատրություն, այս ի՞նչ է կատարվում։ Եվ բացատրությունը ուղղակի ցնցում է։ Պարզվում է, որ մենք երբ որ Եվրոպայի առաջնություն ենք անցկացրել հրաձգության, առաջնությունը կազմակերպելու համար ձեռք ենք բերել տեխնիկա, առաջնությունը կազմակերպելու համար ձեռք ենք բերել տեխնիկան ու տեխնիկա հրաձգության, չգիտեմ, ինչ ենք ձեռք բերել, ինչ որ մի բան ձեռք ենք բերել։ Մեր մարզիկները դրանով մարզվելով հնարավորություն են ունեցել ընդամենը մի տարի, չգիտեմ, մի տարի էլ չկար։ Մի քանի ամիս դրանով մարզվելու հնարավորություն են ունեցել։ Գնացել են մեդալների կեսը, կարող է չափազանցում եմ չեմ ասում, հավաքել են, եկել են Հայաստան։ Հասկանում եք, մենք անընդհատ միշտ եւ բոլոր ամեն ինչում մոռանում ենք կյանքը։ Եվ Եվրոպայի առաջնությունը, որը մենք չգիտեմ ինչքան ծախսել, այն որ Հայաստանի այդքան բան բերեց, այդքան գովազդ բերեց, զբոսաշրջիկ բերեց, իմացություն բերեց, ճանաչելիություն բերեց, մի հատ էլ բերեց են, որ ոչ մեկ նախապես չէր հաշվարկել։ Մեդալներ եւ աշխարհի առաջնություններ, թե Եվրոպայի, աշխարհի առաջնության մեդալներ։ Հիմա նույնը վերաբերվում է նաեւ այս դեպքին։ Հեծանվային սպորտը Հայաստանում չէ, բայց աշխարհում շատ պոպուլյար է եւ ընդ որում շատ մեծ տնտեսական գրավիտացիա ունի, շատ մեծ տնտեսական գրավիտացիա, որովհետեւ նախ հեծանիվների ինդուստրիան շատ լուրջ եւ գլոբալ ինդուստրիա է։ Այդ ինդուստրիան իր հետ սպասարկման ենթակառուցվածք ունի եւ այլն, եւ այդ սպորտի մեջ կա շատ մեծ ֆինանսավորում։ Այդ շատ մեծ ֆինանսավորումը իր հետ իր շուրջ ձևավորում է, ել չեմ ասում, այդ իմ ասած սմարթֆոն եւ իրական կյանք այդ հարաբերությունների մեջ նաեւ այդ հասկացությունը կա, որ հեծանիվը գնալով էկո եւ կլիմայական օրակարգի տրամաբանությամբ էլ հեծանիվը դառնում է ավելի պոպուլյար։ Եվ իհարկե մենք ուզում ենք Հայաստանի տեսանելիությունը բարձրացնել, սա էլ երկրորդ խնդիրն է, որովհետև ուրիշ բան է, դա էլ գործիք բան չունեմ ասելու, ինչ որտեղ 2 րոպեանոց 2 րոպեն շատ եմ ասում, 15 վայրկյանանոց կամ 20 վայրկյանանոց գովազդ տալ, ու դա էլ է գործիք։ Բայց այդ գովազդի փողերով կարելի է իրական կյանքի իրական իրադարձություն կազմակերպել իրական մարդկանց ներգրավմամբ, դա էլ շատ կարևոր է,
ել չեմ ասում Հայաստանի բնակիչների համար, քաղաքացիների համար, երեխաների համար, այդ աժիոտաժը, այդ կազմակերպչական աշխատանքը մասնավոր հատվածի համար, որ նաև Հայաստանում էլ կան այդ տնտեսվարողներ, ովքեր ներդրում են արել հեծանվային ենթակառուցվածք ունենալու համար, ել չեմ ասում, մենք ուզում ենք մեր կառուցած ճանապարհները միջազգայինորեն գովազդենք, որ մենք նաև ունենք այնպիսի ճանապարհներ, որտեղ կարելի է նաև միջազգային հեծանվային մրցաշար անել եւ Տուրով Արմենիա անունը այս տարի հնչելու առաջին անգամ եւ մեզնից է կախված թե ինչքանով կմոտենա օրինակ Tour de France անվանը, պարզավոր մենք պետք չի չափազանցված ամբիցիաներ ունենանք, որովհետև այդ մարդիկ ինչ որ մենք հիմա սկսում ենք, իրանք սկսել են 100 տարի առաջ, եւ մենք առնվազն 100 տարի հետ ենք, ինչքան էլ արագ քշենք, հավանականությունը քիչ է որ կգնանք կհասնենք, բայց կարող ենք այս միջազգային քարտեզում մեր համեստ դերը, որը միջազգային առումով է համեստ, մեզ համար բավականին ծանրակշիռ դեր է, այդ դերը կարող ենք ստանձնել։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես կուզեի ասել, որ իսկապես սա մի մրցաշար է, որի ժամանակ Հայաստանը շուրջ 500 կիլոմետր ճանապարհով եւ երկարությամբ ներկայանալու հնարավորություն ունի եւ նաեւ մեզնից է կախված մենք այդ հնարավորությունը ինչպես կօգտագործենք։ Բոլոր այն բնակավայրերը, բոլոր համայնքները, որոնցով անցնելու է մրցաշարը, ստանում են բացառիկ հնարավորություն ներկայացնելու իրենց արտադրանքը ներկայացնելու իրենց զբոսաշրջային նաև գրավչությունը եւ դրանով իսկ նաև տեսանելի դառնալու միջազգային այցելուների եւ զբոսաշրջիկների համար եւ մենք իհարկե նախընթաց աշխատանք ենք արել որպեսզի մեր գործընկերները նաև այս հնարավորությունները օգտագործեն, բայց ես ուզում եմ հատուկ ընդգծել, որ սա մեզ համար ամբողջությամբ նոր փորձառություն է։ Մենք բազմաթիվ մանրամասներ կար, որ կազմակերպման ընթացքում նաև որոշակի տեխնիկական, կազմակերպչական ծառայությունների կարիք է առաջանում, որոնք այս պահին Հայաստանում առկա չեն, եւ մենք այդ ծառայությունները եւ այդ հնարավորությունները ստանում ենք այս պահին այլ երկրներից ձևավորելով, բայց սա նաեւ հաջորդ տարիների համար մեր երկրում այդ փորձառությունն ու կարողությունը ձևավորելով տալիս է մեզ վստահություն, որ մենք սա կարող ենք զարգացնել եւ այն հնարավորությունները, որ հիմա արտերկրից ենք Հայաստան բերում, հետո Հայաստանը կարող է արդեն իսկ այդ ուղղությամբ իր սեփական ռեսուրսները ունենալով առաջ գնալ եւ վստահ եմ, որ այս առաջին տարվա կազմակերպման մեր բոլոր դժվարությունները հաղթահարելուց հետո հաջորդ տարիների մրցաշարը ամենամյա դարձնելով կկարողանանք նաեւ հասնել մրցաշարի միջազգային մակարդակի փոփոխությանը, որովհետև մրցաշարերը դասակարգվում են հեծանվորդների միջազգային միության կողմից, այս պահին մեր մրցաշարը 2.2 դասի մրցաշար է եւ վստահ եմ, որ նաեւ մեր կազմակերպման հնարավորությունները ընդլայնելով մենք կկարողանանք նաեւ հասնել ավելի բարձր վարկանիշի։ Տիկին Անդրեասյան, նաև կարևոր է, որ մենք հնարավորինս շատ տարածենք մրցաշարի մեկնարկի ընթացքի մասին տեղեկությունները, որպեսզի այն քաղաքացիները, ովքեր կուզենան լինել եւ հետեւել տեղում մրցաշարին կամ անցմանը, ես Երևանում արդեն ասցիք մի քանի շրջան է լինելու, որպեսզի մարդիկ տեղեկացված լինեն եւ եթե ուզում են ներկա լինեն։ Պարոն վարչապետ, մրցաշարի համար ձևավորվել է առանձին կայք, մենք ակտիվորեն կսկսենք նաև գովազդային արշավը առանձին բրենդավորմամբ եւ բոլոր ուղեկցող գովազդային նյութերով եւ բնականաբար իրազեկման լայն արշավ կսկսենք, որպեսզի ունենանք պատշաճ մասնակցություն։ Համեցեք տիկինը։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ուզում եմ նաև շեշտադրել նման սպորտային իրադարձությունների ազդեցությունը մեր բնակիչների, մեր ժողովրդի առողջ ապրելակերպի հանրայնացման եւ դրա որպես ցանկալի վարքագիծ ворթեգրման վրա եւ ես վստահ եմ, որ մեր թե երեխաների, թե երիտասարդների, նաեւ ավագ սերնդի համար նման իրադարձությունները սեփական վարքագիծը փոխելու, զարգացնելու շատ կարեւոր առիթ են եւ կառավարության ծրագրում, ինչպես նաեւ նշեցիք, մենք ավելի ու ավելի շեշտադրումը դնելու ենք առողջ ապրելակերպի ցանկալի վարքագիծ սերմանելու, զարգացնելու եւ այդ հնարավորությունները ստեղծելու համար մեր քաղաքացիների համար, որպեսզի շեշտադրված չլինի միայն հիվանդամուժությունը, այնպես որ ուզում եմ այս մասով էլ շեշտադրել նման ներդրումների կարևորությունը։
Այո, եւ եթե ես իմ զեկուցման մեջ ասացի, որ բարեկեցության մեր նկարագրության մեջ առողջ ապրելակերպը շատ կոնկրետ տեղ ունի, որովհետեւ առանց դրա բարեկեցությունը շատ դժվար է պատկերացնել։ Կան այլ դիտարկումներ, հարգելի, համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Տիկին Անդրեասյանը իր խոսքում իհարկե նշեց, որ այս կարևոր միջոցառման ֆինանսավորմանը նաև մասնակցություն է ունեցել մասնավոր հատվածը, մասնավորապես հովանավորչական ֆինանսավորում ապահովելու եղանակով, բայց մենք նաև այս ուղղությամբ զարգացման հարցերի մասին պիտի մտածենք։ Երևի շատ կարևոր է նաև, որ այս տեսակ միջոցառումների վերաբերյալ կառավարության որոշումները եւ դրան առնչվող հանրային խոսույթը մեկնարկենք շատ ավելի շուտ, դրա վրա հրավիրելով մասնավոր հատվածի ավելի մեծ ուշադրություն։ Այս պարագայում ես համարում եմ լավ ցուցանիշ, երբ որ մենք 1.5 միլիարդ դրամի 300 միլիոնը արձանագրում ենք, որ մասնավոր հատվածի հովանավորչության միջոցների հաշվին է ձևավորվել, բայց նկատի ունենալով նաև այն հանգամանքը, ինչ նշեց տիկին Անդրեասյանը, որ գալիք տարիներին մենք ավելի ու ավելի շատ նման միջոցառումներ ենք պլանավորում, մենք պետք է ինքներս մեզ համար ավելի բարձր նշաձողեր սահմանենք այս հարցում, նախ որովհետև սա հնարավորություն է հենց մասնավոր հատվածի համար։ Տեսեք, մենք խոսում ենք այն մասին, որ բազմաթիվ համայնքներով են անցնելու։ Նույն այդ համայնքներում կան փոքր արտադրություններ, կան զբոսաշրջային հնարավորություններ, կան տարբեր բաներ, որ երբ որ այդ համայնքները տեղեկացված լինեն, որ իրենք մասնակից են դառնալու այդ միջոցառմանը մեծ նկարի մեջ, իրենք ավելի լավ իրենց ներկայացնելու հնարավորություններ կդրսևորեն։ Մենք իհարկե խոսում ենք շատ այն մասին, որ կառավարության առաջիկա քաղաքականությունների թվում թե մշակույթի, թե սպորտի առևտրայնացումը լինելու են հիմնական ուղղություններից մեկը, որով մենք տեսնում ենք նաև զարգացման հնարավորություն, այդ թվում տնտեսության, ուղղակի եւ անուղղակի, ինչի մասին այսօր տիկին նախարարը նշեց, բայց մենք նաև ավելի ճիշտ պլանավորելով ժամանակի ընթացքում ավելի շուտ սկսելով այդ նախապատրաստական աշխատանքների մասին խոսելը կարող ենք նպաստել, որ դրանք ավելի տեսանելի լինեն եւ ավելի մեծ հնարավորություններ տան մեր մասնավոր հատվածի ներկայացուցիչներին։ Համաձայն եմ, պարոն Խաչատրյան, բայց ինչպես տիկին Անդրեասյանը նշեց, մենք հիմա անում ենք բաներ, որ նախկինում երբեք չենք արել։ Այսինքն մենք չգիտենք այդ ինչա։ Այդ ինչա շատ բաներ ենք մենք անում, որ առաջի անգամ ենք անում եւ բնականաբար այդ առաջին փորձերի մեջ տնայնագործական մոտեցումները պետքա չամաչել դրանից։ Հիմա չգինենք, ասենք մենք միջև հասկացել ենք, մենք թվում է թե շատ པարզ է, ինչա հեծանվային մրցաշարը։ Մարդիկ հավաքվում են, հեծանիվ են քշում։ Բայց երբ որ հասկանում ես ով են այդ մարդիկ, ինչ են, ոնց են, մրցաշար կա, կազմակերպում կա, ստանդարտներ կա, որովհետև միջև վերջի պահն է մենք վստահ չենք, կարողանալու ենք դա անենք, թե չէ, որովհետև կարող ենք հայտարարենք հովանավորները բոլորը հավաքվեն, բան, ասենք դե գիտեք ինչ, պարզվում է սա մեր խելքի բանը չի, ցրվեք։ Հիմա ձեր ասացի լուծումը ինչ որ ասացիք ամբողջությամբ կիսում եմ, միանշանակ եւ աներկբա եւ այս դեպքում ձևն է նա, որ մենք ամենամյա ենք դարձնելու մրցաշար։ Մենք այդ ուղերձը պետքա տանք եւ շատ կարեւոր է, որ այս տարի եւ մենք էլի միջոցառումներ ունենք։ Այս տարի մենք ի վիճակի լինենք հայտարարել հաջորդի ժամկետը կոնկրետ։ Իսկ երբ որ մենք արդեն ոչ թե պարբերական են, այլ մեկ անգամի ասենք աշխարհի առաջնություն, Եվրոպայի առաջնություն, այդտեղ պետք է արդեն մշակված ունենանք պրոտոկոլներ, թե ոնց ենք աշխատում, այդ թվում մասնավոր հանրային իրազեկման ռազմավարություն եւ այլն եւ այդպես շարունակ։ Էս էլ կա, ձեր ասածի մեջ մի նրբություն էլ կա, որ մարդիկ պետքա նաեւ սիրեն այդ բանը եւ հավատան իրանց պոտենցիալին, որ օգուտ կբերի իրենց, որպեսզի արդեն մտնեն այդ process-ների մեջ։ Հիմա այն մյուս տեղերում, որտեղ տասնամյակներով դա արվել է, այդ հարցը չկա։ Գիտեն, ինչ, այսինքն բանի հոսքագծի վրա դրած ինքը աշխատում է եւ մենք էլ պետք է իհարկե փորձենք, ոչ թե փորձենք, այլ աշխատենք այդ ռազմավարությամբ, որ հոսքագիծ պետք է ունենանք եւ այս հոսքագիծը պետք է աշխատի։ Իմ կարծիքով շատ մեծ իրադարձություն է, հենց մեծ իրադարձություն է ոչ թե այն փաստի բերումով, որ այն փաստի բերումով, որ մենք ոտք ենք դնում այս ճանապարհին։ Դա շատ մեծ իրադարձություն է եւ հույս ունեմ, որ կարողանանք այդ ճանապարհը պատշաճ մակարդակով անցնել։ Խնդրեմ այլ դիտարկումներ չկան, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի